Երկրի ներսում թշնամիներ փնտրելու կամ հորինելու եւ նրանց դեմ անզիջում պայքար մղելու իմիտացիան անհնար են դարձնում Հայաստանը մրցունակ եւ ժամանակակից պետություն վերածելու տեսլականը։ Ապազգային վարչախմբի կողմից ամենուրեք մերժվում են հայրենասիրությունը եւ ազգային գաղափարախոսությունը։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ողբերգական հետևանքների իր կանխամտածված գործողություններով եւ անգործությամբ Հայաստանի ու Արցախի տարածքները թշնամուն հանձնելու ավելի քան 5000 հերոս զինվորների, ազատամարտիկների ու կամավորականների նահատակությամբ պատերազմի հետևանքով լուրջ 10000 հաշմանդամ դարձածների խեղված ճակատագրերի համար Հայրենի քաղաքի հանած գործող վարչախմբի դավաճան պարագլուխն է համազգային այս ողբերգության գլխավոր մեղավորն ու գլխավոր պատասխանատուն, որին հայ ժողովուրդը երբեք չի ներելու, համբերատար սպասելով մեր օրյա Սողոմոն Թեյլերյանին։